Հայկայի ջաղանքները նաև փորձ են կատարում ճնշում գործադրել լրատվական դաշտի վրա, սահմանափակել իրենց գործունեության լուսաբանումը, ինչ-ինչ արտերկրյա ֆինանսավորում ունեցող կառույցների օգնությամբ պարտադրել լրատվամիջոցներին արհեստական չափանիշների լուսաբանման։ Քաղաքական ուժերի ղեկավարներին էլ ուզում եմ հիշեցնել, որ նաև որոշ մշակույթի գործիչներին, որ խոսքի ազատությունը, որ ասում են, դա բոլորին է վերաբերվում։ Այնպես չէ, որ մի մասը դրանից կարող է օգտվել եւ մի մասը կարող է չօգտվել եւ նույն խոսքի ազատության մասին խոսողները թող պատրաստ լինեն, որ հաճախ կարող է լսեն կարծիքներ, որոնք իրենց դուր չեն գա։ Բայց իրականում մենք տեսնում ենք, ասենք, հակառակ երևույթը։ Օրինակ, երբ որ մեր կայքեջում տեսահոլովակ է տեղադրվում կյանքի խոսք կրոնական կազմակերպության մասին, նույնիսկ արդեն աղանդ բառը զգուշանում ենք օգտագործելուց, կյանքի խոսք կրոնական կազմակերպության մասին եւ բնականաբար տեսահոլովակը միանգամից աղմուկ է հանում, դրանից 1-2 ժամ հետո հանկարծակի անհետանում է համացանցից եւ մեզ YouTube-ից գալիս է նամակ, որ Արթուր Սիմոնյանի դիմումի համաձայն ձեր տեսահոլովակն արգելափակված է։ Բնականաբար հասկացանք, որ Արթուր Սիմոնյանը երևի թե մեծ հնարավորությունների տեր մարդ է, որ կարողանում է միանգամից YouTube-ի միջոցով հարցեր լուծել, բայց դրանով նա խախտում է խոսքի ազատության նորմերը, այսինքն մեր իրավունքներն է խախտում, քանի որ մենք ունենք բոլոր իրավունքները լուսաբանել մեր տեսանկյունից։ Եթե թեկուզ մեր տեսանկյունը իր տեսանկյունը չի համապատասխանում եւ այդտեղ սուր քննադատություն է հնչում։ Նույն երևույթը կա եւ քաղաքական դաշտում, եւ մշակութային դաշտում, այսինքն ցանկացած բան, երբ որ լուսաբանում ենք, երբ որ արտահայտում ենք մեր տեսանկյունը, եթե դա վերլուծություն է, մեկնաբանություն չէ, միանգամից սկսվում է ցեղ շպրտելը, միանգամից սկսվում են նամակները, ինչ որ կասկածելի սպառնալից զանգերը, կամ լինում են, ասենք, օրինակ հնչող սպառնալիքներ կոնկրետ հոդվածների հետ կապված։ Երբ որ մարդը սխալ քայլ է անում, պետք է միշտ իմանա, որ իր սխալ քայլերին հետևում են, եւ դա լուսաբանվելու է, եթե պետք է քննադատվելու է սուր ձևով, եթե պետք է իրան ոչնչացնելու ենք, գործելով մեր բոլոր հնարավորությունները։ Այսինքն նաև քաղաքական գործիչների մեջ էլ կան վնասակար գործունեությամբ զբաղվողներ։ Մշակութային գործիչների մեջ էլ, որ ասենք, ես ասենք գրում եմ մշակութային գործիչի մասին, քննադատ բան եմ գրում, իհարկե շատ մեր կայքում շատ սուր քննադատություն է հնչում, ասենք հաջորդ օրը զանգահարում եմ, բա կգանք կվառենք ձեր գրասենյակը։ Դա իրանց ստանդարտ ոչն է, ստանդարտ ոչն է դատական պրոցեսներով, ճնշումներով ստիպել իրանց մասին կամ չխոսալ, կամ խոսալ միայն լավը։ Դա ամբողջ աշխարհում դա ընդունված իրանց ոչերից մեկն է, եւ հիմնականում այստեղ իրանց, ոնց ասում դուխ են տալի մեր գրանտակեր իրավապաշտպան կազմակերպությունները, որ իրանք այդպիսի դուխ ունեն։ Այն ինչ որ կատարում է կապված լրատվամիջոցների հետ, ես կարող եմ միանշանակ ասեմ, սա խոսքի ազատության ճնշումը եւ մարդու իրավունքների։ Մենք ունենք մարդու իրավունքների գլխավոր կոնվենցիան, որտեղ իրավունքներից երկուսը կրոնական կառույցների, իրավապաշտպան մարմինների, տարբեր կազմակերպությունների կողմից ոտնահարվում են։ Դա լինել տեղեկացված եւ ազատ ընտրություն կատարել։ Լրատվամիջոցները իրենց գործունեությամբ տալիս են տեղեկատվություն։ Լավն է, վատն է, դա այն տեղեկատվությունն է, որը կա։ Ոչ ոք չի ասել, որ եթե ինքը վատն է ցույց տալի, պետք է զանգվածային լրատվամիջոց ասի, չէ, դա որտեն մեկ վատնա, չհավատակ, հավատացեք ինքը լավն է։ Տենց կառույցները կան։